մեկնարկել է ամառային հանգստի ամենաթեր շրջանը, որտեղ եւ ինչպես են համավարակի պայմաններում փորձում իրենց հանգիստը կազմակերպել մեր հայրենակիցները։ Իրավունք TV-ին փորձել է բարձել հարցախույզի միջոցով։ Ինչպես եք համավարակի պայմաններում պատրաստվում անցկացնել ձեր ամառային հանգիստը։ Էլ ի՞նչ հանգիստ է, փորձավ հանգիստ։ Հայաստանում չունենք, որտեղ մենք սոցփաթեթ ունենք, առաջինը, երկրորդն էլ Հայաստանում ենք։ Ըստ հնարավորությունների, հիմա պայմանները սա է, մենք պետք է ենթարկվենք այդ պայմաններին, անպայման անենք այն ինչ որ հանձնարարվում է պարետի կողմից եւ կազմակերպենք մեր հանգիստը։ Ինչպես կստացվի, աղջիկ ջան, ինչպես կստացվի։ Դե հիմնականում դեպնականը էստեղ են քաղաքում են։ Մեր բախտի վերման պամարանոց ունենք։ Թորների հետ գնում ենք այնտեղ։ Ոչ միտեղ չեմ պատրաստվում գնալ, քանի որ աշխատանքի մեջ եմ։ Ուղղակի աշխատում ենք պահպանել ամեն կանոնները, ինչ ցուցված է, որպեսզի բոլորս առողջ ու լավ մնանք ու շրջապատին չվնասենք։ Երևան տանը համավարակի տեսակետից պետքա կանխարգելումը լինի նորմալ եւ պետքա զբաղված լինեն բոլոր գործադիր մարմինները, առողջապահական համակարգի, տեսչական մարմինները, հակամաճարակային ազգային կենտրոնը, վիրուսոլոգիայի ինստիտուտը, որոնք այսօր իրենց դերը չեն կատարում եւ չեն իրականացնում։ Երբ որ պետականացանները կատարեն այդ նորմալ դերերը, ինձ թվում է ավելի քիչ խոչընդոտներ կլինի հանգիստը անցկացնելու եւ պետքա ቱրիզմը լինի, այսօր մենակ ներքին ቱրիզմը խթանելու, զարգացնելու համար պետքա լուծվի այդ հարցերը։ Ուրիշ ֆինանսական առումով այսօր ձեզ մեր հանրությունը պատրաստ է նորմալ հանգիստ կան։ Առումով այսօր այն բնակիչները, որոնք աշխատում են եւ ոչ մի տեղից չեն օգտվե, ունեն որոշակի կուտակումներ, մինիմալ ի նկատի ունեմ, իսկ ովքեր չեն աշխատե եւ վիրուսի պատճառով զրկված են եղել աշխատանքից, բնականաբար ոչ մի հանգստի մասին չեն կարող խոսել։ Ճիշտն ասած, դեռ չեմ մտածել այդ առումով, որովհետեւ անհասկանալի է սա ինչքան կտևի, չեմ մտածել, դեռ չեմ մտածել։ Տնային պայմաններում այսպես դուրս գալով խանութ ու օնլայն աշխատանք։ Նա չունի, մի շաբաթ պետք է անցկացնեմ։ Մեկ շաբաթ։ Տենց էլի 4-ից։ Մեր Հայաստան տերիտորիայից բացել որտեղ կարող են գնալ, ոչ միտեղ։ Կամ Դիլիջան, կամ Իջևանում, կամ էլ Ջերմուկում։ Չեմ հանգստացել այս տարի։ Աշխատել եմ։ Եկել պատրաստում հանգստանը։ Արդեն հանգիստ անցկացրել եմ, վերջացրել եմ։ Հայաստանում։ Այո։ Որտեղ։ Անկավան։ Դե Հայաստանում, պարզ է, որ Հայաստանում միգուցե Սևան, եթե Սևանը բուժվի, որտեղ Սևանը հիմա խնդիր ունի, իսկ ով որ գնում է Սևան, այնտեղ գոնե մի քիչ օգնի մաքրեն, որովհետև կանաչել է։ Միգուցե Դիլիջան կամ վերջերս Սյունիք ենք, այնտեղ բավականին թե եղանակն է լավ, թե հով է ընդհանուր։ Հայաստանում հանգստանալը մաչելի է։ Չի ասի, որ բոլորի համար է մաչել, նայած որտեղ։ Եթե գնում ես Դիլիջան, Սևան, Ծաղկաձոր մեծ կուրորտային տեղերը, չէ, չի ասի, որ հա շատ մաչելի է, որովհետև քանի որ Հայաստանում տրանսպորտը այդքան լավ չի աշխատում, պետք է տաքսիներ վեկալես կամ քո մեքենայով գնաս, եթե չունես մեքենա, պետք է տաքսի վերցնես ընտանիքով, այդքան էլ չէ։ Այս համաճարակի ժամանակ ես իմ հանգիստը կազմակերպում եմ ավելի շատ տան պայմաններում, աշխատում եմ որտեղ, որ ոչ մի տեղից դուրս չգամ։ Դե տանն եմ հիմնականում անցկացնում, սովորական առօրյան աշխատանքից հետո տուն, լվացում, անանում, այդպես անցնենք անցնում, հանգստանալու վայրան չկա, որտեղ Հայաստանի պայմաններում շատ թանկ է, Ռուսաստանը չես կարա գնաս, փագա, այդպեսի վիճակա, այդպես անցենք ասում։ Եթե Հայաստանում պայմանները լինեին, նեժան լիներ, բան, իհարկե կգնայինք, ասենք, կարելի էր հանգստանալ, էլի բան։ Նու Սևան չէ, բայց ասենք Ծաղկաձոր, բան, կարելի էր։ Բայց մյուս կողմից էլ վտանգ կա համաճարակել, որտեղ
Մնակ ընտանիքում մարդիկ կան, որոնք ասում են չարժի Երևանից դուրս գալ, քնած չես իմ անում, հանկարծ մի բան պատահի, վարակես։ Հա, հատկապես եթե տանն էլ մեծ մարդ կա տարիքով վանով, վտանգա որ էլի այդ բանը։ Հա, այդպես։ Մարդ եք մնալու։ Ոչ մտեր չեք գնալ։ Այս տարի։ Դե ձգձգվա, օգոստոս արդեն եկել, օգոստոս էլու գնանք։ Քաղաքում։ Ճիշտն ասած, չեմ պատրաստվում ինչ-որ տեղ անցկացնել։ Այստեղ քաղաքում ֆինանսական խնդիրներից ելնելով թե չէ, ֆինանսական խնդիրներ չունեմ։ Ուղղակի։ Հայաստանի Հանրապետությունը ուրիշ ոչ մի տեղ չեն կարա։ Իսկ մաչելի է Հայաստանի Հանրապետությունում հանգիստ կազմակերպելը։ Իմ կարծիքով այդքան է չէ։ Հայաստանում հանգիստ կազմակերպելը մատ չելի չէ, տվյալ պահին չունեմ ֆինանսական ինչ-որ միջոց, որպեսզի հանգիստս կազմակերպեմ, նույնիսկ աշխատանք եմ փնտրում, աշխատանք չունեմ տվյալ պահին, բայց ամեն դեպքում ես շատ այն ոնց են ասում, լավատես եմ, օպտիմիստեր եմ դրամադրված ես ամեն ինչի հանդեպ, իհարկե, իհարկե, իսկ ես պանդեմիան ոնց եկելա, նենց էլ կգնա, ինձ թվում է, նենց որ սրանից չսարկենք ինչ-որ գլոբալ բան, պատմություն, սրանք է կհանենք, ամեն ինչ կսդկվի, խնդրեմ։ Որտեղ եք պատրաստում հանցկացնել ձեր ամառային հանգիստը։ Դեռևս այստեղ, որտեղ Ռուսաստանից մի քանի օր առաջ եկել եմ, որ հանգստանամ։ Հայաստանում եք եկել հանգստի նպատակով։ Այո։ Որտեղ եք անցկացնելու, Երևանում, թե հանգստյան այլ գոտիներ։ Երևի Երևանում։ Իսկ այս պայմաններում ո՞նց եք եկել Ռուսաստանից։ Դեսպանատան օգնությամբ, այնտեղ էքստրենի ռեյսեր էին տեղ ունենում, և ես եկա։ Շատ լավ, բարի հանգիստ ձեզ։